Մեր կառավարության հենց առաջին նիստին ընդունելու ենք օրենք, որը կոչել ենք Սաֆարովի կանխարգելման օրենք։ Այսօր կեսօրին արած հայտարարությունը Սամվել Կարապետյանը որակել է ճակատագրական։ Քաղաքական ուժն առաջարկում է, որ Ադրբեջանի քաղաքացիություն ունեցող որևիցե ֆիզիկական կամ իրավաբանական անձ չկարողանա Հայաստանում ձեռք բերել որևէ անշարժ գույք։ Այս նախագիծն ըստ Ուժեղ Հայաստան կուսակցության ներկայացուցիչների այլ կերպ կոչվելու է ատելության կանխարգելման փաթեթ։ Եթե մենք չկարողանանք կանգնեցնել Փաշինյանի եւ Ալիևի պլանավորած 300 հազար ադրբեջանցիների մուտքը Հայաստան, կստացվի, որ բոլոր մեր տնտեսական ծրագրերը անիրագործելի են լինելու, քանի որ հիմնական աշխատատեղերը բաժին են հասնելու ադրբեջանցիներին։ Դրա համար մենք մեր կառավարության հենց առաջին նիստին ընդունելու ենք գլխավոր օրենքը մեր երկրի համար։ Դա մենք կոչել ենք Սաֆարովի կանխարգելման օրենք, որպեսզի արգելենք ադրբեջանցիներին գնել մեր հողերը, գնել մեր տները, նվեր ստանալ մեր հողերը, ինչպես մենք բոլորս տեսել ենք։